Սա ուրիշ բան, ասեմ, որ մեր իրավաբաններին մենք խոսենք, այս չարիքի դեմ ես անձնապես դատական գործընթաց եմ սկսելու, ինչու, զրպարտության համար, հիմիկվանից ասում եմ, ինչ է ասել, ես տեղեկ չեմ եղել, այսօր ֆիլմ են սարքել տղաները հունիսի 12-ի մասին, պարզվում է խորհրդարանում, սատանան ները, այդ ները, փողկապով ները, ուրեմն ասել է հետևյալը, եպիսկոպոսը մոտեցել է հունիսի 12-ին, բառացի ասում է, սա զրպարտության հոտած է, և մենք միջև վերջ գնալու ենք դրա հետևից, եպիսկոպոսը մոտեցել է ոստիկաններին, ասել է տղաներ, սաղավարտները իզուրել դրել եք, մի դրեք սաղավարտը, ոչ բան չի լինել, հետո բառացի կրկնեմ, հետո գնացել է և քարերով հարվածելու գործընթացն է կազմակերպել նույն մարդը, այսինքն ես, գնացել եմ և կազմակերպել եմ, որ քարերով սկզբից ասել եմ սաղավարտները հանեք, հետո գնացել եմ ասել եմ քարերով հիմա ջարդեք, այս հայտարարությունը արել խորհրդարանի ամբիոնից, նոր եմ ասել անկեղծ, այսօր առավոտյան, և այդ ստախոս, զրպարտիչ, վախկոտ ները, որ Բեռլինից, չգիտեմ ինչև ուր է ուզում է ծանիվը կշել, հուսան, որ այդ ենց կշելով գնա, և այս ները որոշել է այդպիսի հայտարարություն անել, և մենք հետապնդելու ենք, հիմա կստուգ ենք Հայաստանում դատական համակարգի վերջով լիովին գործում է, թե ոչ, այդ որ դատավորն է, որ հանձն է առնելու և տանելու է ես գործը մինչև վերջ։ Եվ ես ասել եմ, ես մեր երկրում պտի ամպոր, եվ դուք էլ զբաղվեք ես գործերով, ժողովուր, մեր երկրում պտի հայտարարություն անող ու դրա պատասխանը չտվող մար չպտին, են մյուսն էլ կա, ների մյուս գործակալը, Պաշտոնյան, ժելեյած մազերով, տենց, անը չեմ ուզում տալ, ուրեմն նա էլ է նմանատիպ հայտարարությունը, նա էլ պտի պատասխանտա, իրենց բոլոր խունտայով է ներային գործակալական ցանցով պետք է յուրականչուր ասացի համար պատասխան տան, չեք կարող, դուք էլ չեք կարող թողնել որև է գործ, ասել դելա ոչ ինչ, անցյալ օրը մենք Չարենցավան հրազդանում ենք եղել, երեկ էլ ավո, երեկ իմիջալուց հետաքրքիր էր դա, ուրեմն Չարենցավան հրազդանում, թե ինչ, ուղիղ եթերով տրվում ամեն ինչ, ուղիղ եթերով, մաս մաքուր, ոչ ու թաքցնել բան չկա, չէ, պարզվում է, չգիտեմ, ԱԱՑ-ից են եղել, թե որտեղից են եղել, եկել են կարել են, նկարում են, դալիճ են մտել լսելու և այլը, ես մերունց ասել եմ, որտեղ կտեսնեք իրենց ուղակի բացահայտեք, ամոթանք տվեք, պախարակեք, չամպեք, երեկ Աբյանում, դալիճում, պատահական խնդրեցի, որ լրագրողները ու եթերը մի պահ անջատեն, և ասեցի, ԱԱՑ աշխատողներ թող դուրս գան դալիճից, երկու դելան դուրս է գան, նա վկա են, թող ասել, նկայլ են նույնքիս, մեկ են, սա երկրի էությունը մեր այսօրվա, և մեր ասելիքը դա է, որ սա պետք է փոխվի գլխից վայ, վերևց ներքև, ներքևից վերև, չի կարող մեր շնչառությունը այսքան վատ լինել, չի կարող, այս պայքարը շարժումը հենց դրան է միտված, այո նորից եմ ասում, այդ բաղադրիչը այո քաղաքականը, բայց էությունը, բովանդակությունը, չարիքի հեռացունը և արժեքային փոփոխությունը, արեստական միություններ, կան ու չկան թղթերի վրա, փոխարեն դրանք զորացնեն, ուժեղացնեն, որ մարդկանց այդ խմբերի, միությունների, այդ ոլորտային, մասնագիտական, պայունների այդ աջակցությունն և ապահովումը լինի, սպասում են, թե կառավարություն, իշխանավորներ ինչ կասեն իրեն, որ իրենք կանեն, արեստակցական միություն, այդպիսի արեստակցական միությունը լինում, Կանադայում կան, Ամերիկայում կան, տարբեր երկրներում կան, հարցրեք ոնց են գործում դրան, մի դասախոսի կամ մի պաշտոնյայի ինչ-որ մեկը
ինչ որ իշխանավոր կարող է ասել ումքիդ վերևը, աչքիդ վերևը ումք կա, հնարավոր է այդպիսի բան, չէ։ Դա ինչ մեռած վիճակ է այդ արհեստակցական միությունը, թղթի վրա արձանագրված, եթե կան։ Սա է պետական քաղցարայողի աշխատանքների աջակցության ապահովման համակարգը։ Եվ այո, պետությունը, կառավարությունը ինքը պիտի շահագրգիռ լինի, որպես դրանք զորանան, որպեսի ոչ միայն մարդը, այլ այդ պաշտոնը, հենց այդ պաշտոնը, քաղաքական, որը խնդրի հետ կապված չլինի, մարդը ուզում է այդպես արտահայտվել, ուրեմն պետք է արտահայտվի։ Եվ կոչվածս դու պաշտպանելու այդ պաշտոնը պաշտպանելու, այդ մարդուն պաշտպանելու, այլապես ամբողջ փլվում է։ Հիմա դուք պատկերացրեք, 50 դասախոս հանում են համալսարանից կամ բական հաստատությունից, ի՞նչ է լինում տակը, ո՞ւմ են պատրաստելու, մանկավարժները, մեր ուսուցիչները, ամենը ռեպրեսիայի տակ գտնվող բանը, հատվածն է մեր հասարակության։ Այդ ուսուցիչը, որ վախով մտավ դասարան, ի՞նչ է դասավանդելու, այդ աշակերտը հավալու է այդ ուսուցիչը։ Սա պետություն, պետության չգոյության մասին է այլևս, պետականության չգոյության մասին է, ուսուցիչը, օրինակ պատմության ուսուցիչ, մտավ դասարան խոսելու, ի՞նչ է ասելու, ինչի մասին է պատմելու, ո՞նց է քաջալերելու, ինչպես է ներշնչելու այդ աշակերտին, երբ ինքը օրինակ չի, դա ո՞նց է տեղի ունենալու, ի՞նչ սերուն պատրաստվելու։ Հասկանում եք, ժամանակի խնդիրը չի միայն այսօրը վախացրեցիր մարդին վերջացավ, դրանով պետության հիմքերն ես քանդել լրիվ, քանդում ես, ապագատ ես քանդում, մարդ պատրաստության ամբողջ գաղափարն ես կործանում։ Եվ այո, մեր պայքարը հենց դրա մասինը, մենք առաջիկային ուսուցիչներին ենք հանդիպելու, մանկավարժներին, հսկայական զանգված մանկավարժներ ունենք, որոնք կանգնած են ոտքի և չենք ճանաչում մենք, իրենք էլ իրար չեն ճանաչում, բայց խնդիրները ինչքան ուզեք, հիմա ես մենակ խնդիրների մասին չեմ խոսալու, ամեն դեպքում ես քանի օրերի այսպես սրատած արձանագրում էր, որ ուզեցի անել, որ նորից վերադառնամ, սա ների գործն է, սա քաղաքական գործ չի, պետական, պետության մտքի գործ չի, սա չարիքի գործն է, չարիքի, սպանել մարդկանց մեջ ամեն ինչ, ինչ որ վեհը, տեսիլքը, թռիչքը, սխրանքը, հերոսությունը, քաջությունը, առաքինությունը, ինչ որ կա, սպանել, ոչնչացնել, մեռել դարձնել մարդկանց, ինչպես Միքայել Նալբանդյանն էր ասում, քայլող դիակներ դարձնել մարդկանց, որ պարզապես էլ ոչ մի զգացում չունենա որևէ մեկը, որևէ մեկի նկատմամբ, պետության նկատմամբ չունենա, ընդհանրական կյանքի նկատմամբ չունենա, միմյանց հանդեպ ունենա, մնան մի օրվա սահմաններում սահմանապակված, վերջացած, գնացած, վերջի բանն էլ ասեմ հրավիրեմ պարոն Մելիքյանին, ուրեմն